Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես այս պահին գտնվում եմ Փարիզում, որտեղ հնարավորություն ունեմ զրուցելու Հոյդա Նոր Սերունդ երիտասարդական միության կենտրոնական վարչության ներկայացուցիչ Նժդեհ Կարագավորյանի հետ։ Ողջույն Նժդեհ, շնորհակալ եմ հարցազրույցի հնարավորության համար։ Այլ պայմաններում մենք Հայաստանում կհանդիպենք եւ հարցազրույց կունենանք, բայց ձեր մտքը շարունակում է արգելված մնալ հայրենիք։ Որևէ բացատրություն ստացել եք այս ամիսների ընթացքում, մեկ տարուց ավելի է արդեն։ Դժպախտաբար մեկ տարուց ավելի է, որ այս անարդարությունը կորզում է, ասեմ, որ միանիմ նկատմամբ չէ դի, շարքը բավականին երկար է դժպախտաբար, եւ գրեթե մեծամասնություն է ցանգի, հայ հավաքական դաշնության երիտասարդական ցանցի, գամկազմագերպական կուսակցական ցանցի ընկերներն են այնտեղ արձանագրված։ Մենք գիտենք, որ գա իրավական process, որ փորձում է թադական միջոցներով բարձել, որ այդ բոլորը քաղաքական ճնշում է, բայց բարձում է, որ այս իշխանությունները որով նույնիսկ թադական իշխանությունը չի կարողանում հստակ դիրքորոշում որտեգրել, թե ինչն է քաղաքական, թե ինչն է ոչ քաղաքական եւ զուտ իրավական։ Մեր բարակայում փաստորեն մինչ օրս իրանք իրանց քաղաքական պատվերը չեն թողնում, որ թարնա թադական վճռի ենթակա, այսինքն իրանք մշտապես քաղաքական իրանց որոշումը բարդացնում են բոլորի վրա, նաև թադական պրոցեսների մեջ։ Ինչն է պատճառը ձեր կարծիքով, որ հենց ձեր մուտքն է արգելված։ Խոսեցինք արդեն, որ դուք միայնակ չեք տարբեր մարդկանց մուտք արգելվել այս ընթացքում, նույնիսկ ռուսական տարբեր քաղաքական գործիչների մուտք, բայց ձեր պարագայում ինչն է պատճառը, ինչ եք կարծում։ Հավանաբար որովևէ իշխանությունների համար, օրվա Նիկոլ Փաշինյանի ղեկավարած գարավարության համար, իրանց տեսլական ապակայի նկատմամբ չի ընդգրկում հայ ազգի իրավունքների վերադարձման հերանգարը։ Իրանք մշտապես խոսում են Արարատը փոխարինելով Արարածով, իրանք մշտապես խոսում են քինելից երկը մեջտեղից հանելով, իրանք մշտապես խոսում են գերծ խաղաղության օրագարկի եւ զրակի մասին։ Այս բոլորը այսօր բազա դառնում, որ գերծա եւ իրանք արդեն լուրջ խնդիր ունեն իշխանություն բահելու երկրի մեջ։ Դրա համար այդ մտահոգություններով մեկնած փորձում են այն բանալ, որ ընդդիմության ուժերը կասեցնեն դերացնեն ընդդուրս սփյուռքի մեջ։ Խաղաղության օրակարգ ինչու է կեղծ համարում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, դրան այլ ընտրանք չկա, դրա այլ ընտրանքը պատերազմն է, բայց մենք տեսնում ենք, որ պատերազմը շարունակվում է, չի էլ ավարտվում։ Իրականում, Ռազմիկ ջան, բոլոր իրատարձությունները հետևող մարդկանց համար բարձրադառնում, որ այս թարը, որի մեջ մտնում ենք, կամ այս տասնամյակը կոնե, որի մեջ մտնում ենք, պատերազմների տասնամյակ կամ թար ալնելու, եւ այդ Նիկոլի երազանքը, որ Հայաստանում խաղաղություն ալնելու բանակը կարող է մի քանի ամսով անել եւ գնալ դուն եւ այլն եւ այլն, բոլոր գերծ, բայց սիրուն հնչող այդ խոստումները ի վերջո ոչ մի կերպ չեն համապատասխանում իրականությանը։ Ընդհանուր առմամբ այդ բոլոր խոստումները մեզ դնում են ավելի հստակ քայլերով դեպի քայքայման։ Բարզա այն թեզը, որ իրանք 30 տարի առաջ են բերել, որ Արցախը մեր Հայաստանի փերն է եղել, իրականում այդ թեզը բարձվեց, որ սխալ է, եւ բարձվեց, որ Արցախը մեր վահանն էր։ Այսօր Սևանի ափին թուրքերը գարան մի քանի ժամով արդեն հասնել Սևան եւ եթե ոչ Երևան։ Նախկինում գար հզոր բինտ գանկուն Արցախ, հիմա Արցախը չկա։ Մենք արդեն գիտենք, որ Քեղարկունիքի մարզից, Վայոցյուրից, նույնիսկ Սյունիքի ամենակարևոր ճանապարհների վրա տեսարանություն ունեցող թիրքեր վերցրել են թուրքերը։ Եթե թուրքերը մասում դեպի ադրբեջանական զինվաճույքը։ Եվ այդ բոլորի հանդեպ այս կարգավորությունը չունի որևէ արձագանք։ Եթե այս հաղորդության իրանց տեսլական դեմոնիզումը, ուրեմն մենք գնում ենք նոր Օսմանյան կայսրության գաղափարի ուղղությամբ։ Ֆրանսիայի հայ համայնքում ինչ իրավիճակ է առհասարակ, որովհետև Հայաստանի հասարակության պարակտվածության ֆոնին շատ է խոսվում, որ իշխանություններին հաջողվել է նաև պարակտել հայկական սփյուռքը, արդյոք դա իրականությանը համապատասխանում է, թե ոչ, ինչ վիճակ է մեր համայնքում այստեղ։ Իրականում, Ռազմիկ, պետք է բոլորին ասել, որ դժպախտաբար մի իրողություն կա, որ կարելի չէ թրջել, այն էլ այդ փաստը, որ նախկինում, եթե մենք մշտապես եղել ենք հբարտ եւ մենք հաղթական դիրքերով ենք խոսել Արցախից, Հայաստանից, հբարտությամբ ենք խոսել եւ ներկայացրել խնդիրները քաղաքական աշխարհակայական, այսօր մենք արդեն նույնքան ակտիվությամբ այդ չիղը չեն գզգում բոլորի մեջ, բոլորը այսօր քրեթե դենս բարդ վողական մոդեցում են որտեգրել, եւ այդ բոլորը շինձու
արդերգրյա եւ հատկապես այս թավաճան իշխանությունների ներս բերած թույնն է։ Ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը իր մեջ ունի այն գամքը, այն գիտակցությունը, որ ասկային ազատագրական պայքարին նոր փուլ դրվի։ Մեր համար դեսլականը պետք է լինի ուժեղանալ եւ վերադրանալ Արցախին, նաեւ ընդուպ միջև մեծ զոհաբերություններով գնալով։ Այլապես չկա մեզ այլ ընդրանք, այլապես մենք պիտի գնանք դեպի անտունտ։ Եվ մենք հիմի արդեն գնում ենք դեպի անտունտ։ Եվ Սփյուռքում ինչ իրավիճակ է, ինչ ծրագրեր են իրականացվում։ Սփյուռքում կա մտահոգություն, համատարած մտահոգություն, բոլորը, եթե նախկինում Սյունիքը այնքան էլ արձարձվող չէր, կամ Սյունիքի մտահոգություն, Սյունիքի մասին մտահոգությունները այնքան էլ արգա չէին, եւ բոլորը խոսում էին Արցախի մասին, հիմա արդեն բոլորը գիտակցում են, որ կա լուրջ պատրաստվածք հետ Սյունիքի վրա։ Բոլորը գիտակցում են, որ կա լուրջ վտանգ Հայաստանի այլ տարածքների վրա ապօփոխությամբ։ Ֆրանսիայում բոլորը փորձում են իրենց կարողությունների սահմաններով մարդասիրական ծրագրեր իրականացնել, որ ողջունելի է, մենք ողջունում ենք բոլոր տեսակի ծրագրեր, բայց մենք այս բոլորի մեջ ասում ենք, որ իշխանությունները ամեն բան փորձում են անել, որ այդ սփյուռքյան ծրագրերը չունենան այն ծավալը, որ նախկինում կարողանում ենք մենք ապահովել։ Այս գետից մեկնելով ասեմ, որ մենք մեր հոյդանոցերում կազմակերպությամբ էլի ծրագրել ենք նոր դարված ծրագրեր, մի մասը դեղյանելու Երևանի մեջ, մյուս մասը Գորիսում, եւ բոլոր այն բռնի դեղանված արցախցիների ցուցակները, որ մեզ հասել են, այն երեխաները, որոնք սոցիալապես անապահով են, գրեթե բոլորին փորձելու ենք մատակարարել նվերներ եւ հաստ ծմերնային հագուստներ։ Հիմի էս բային մեր ֆրանսայեն գեները արդեն Հայաստանի մեջ են։ Այս ընթացքում փորձ կատարել եք հայրենիք գնալու, թե գիտեք, որ արգելված է մուտքը, չեք էլ փորձել, միգուցե հանել են արգելքը, թե տեղեկատվություն չունեք այդ մասով։ Հազմիկ ջան, մենք դժբախտաբար այդ իրողությունը եւ այդ փաստը գիտակցել ենք ԱՀԱՁ-ի նամակի միջոցով, եւ դակավին էս այդպիսի բան չեմ փորձել, բայց եթե իրավական պրոցեսները որևէ արդյունքի չհասնեն, ես գնալու եմ Հայաստան, ես վերադառնալու եմ Հայաստան, եւ ինձ ոչ ոք չի գարա չթողնի մուտք գործել հայրենիք։ Մենք մեր ամբողջ էությամբ զինվորակրվել ենք Հայաստանի, Արցախի եւ հայության բոլոր պայքարներին, եւ չկա մի իշխանություն կամ չկա մի օրվա վարչապետ, որ ինձ կամ իմ ընկերներին գարա չթողնի Հայաստան մուտք գործելը։ Ես գիտեմ, որ Հայաստանում էլ ունեմ շատ լավ ընկերներ, որոնք իմ հետ բազմաթիվ գործերի մեջ եղել են Արցախում կամ Հայաստանում, եւ գիտեն, որ մեր նվիրումը ամբողջովին անգերձ է, եւ մեր նվիրումը ոչ մեկտեղ շահ չի դաբնտում։ Դրա համար դնանք Հայաստանում իրավական պրոցեսները ինչ արդյունքի գահացնեն, եթե չլինի որևէ կոնկրետ շոշափելի արդյունք, ես գնալու եմ Հայաստան, եւ վստահ եմ, որ բոլորը հասկանում են, որ իմ իրավունքը Հայաստան վերադառնալու ոչ ոք ինձից չի կարող վերցնել։ Մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ մարդկանց ազատ խոսքի համար կարող են արգելել, օրինակ, մուտք գործել հայրենիք, կարող են տարբեր պրոցեսներ իրականացնել ազատ մամուլի դեմ եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից ունենք միջազգային տարբեր կառույցների գնահատականներ, որ Հայաստանը ժողովրդավարության ճանապարհին է, կամ նույնիսկ ինչպես Միացյալ Նահանգների դեսպաններ ասել, կղզյակ է ժողովրդավարության տարածաշրջանում, ինչով է պայմանավորվում նման գնահատականները։ Այդ բոլորը մեծամասամբ գեղձիկներ են եւ աշխարհակարգական ընթացող մարդերի մեջ soft power-ի ստրատեգիաներն են, այսինքն ընդդեղ կա ռազմավարական ծրագրեր, որոնք փորձում են իրարեն Հայաստանը զոհ դարձնելով իրենց խաղերը։ Փաստ է, որ 2018-ից ի վեր Հայաստանը ապրում է իր երուսաղեմությունը, իր ամենավատ օրերը մենք ունենք մոտավորապես 6000 զոհ, մենք ունենք անքննադատելի հողային գործեր։ Այս բոլորի դիմաց քալ եւ խոսել շագերտավոր ժողովրդավարության մասին եւ ոչ ոք ինչ-որ շատ նշանակ չի ասում, մարդիկ իրաց խոսքի համար Հայաստանից մուտք են արգելվում, մարդիկ փանդերում ամիսներով, տարիներով մնում են, ընդհուպ նախկին զինվորականներ, նախկին հերոսներ, այս բոլորը մի բան ասում տալիս, որ այն ինչ որ գտնվում Հայաստանում, չի վերջանում եւ չի սկսվում դժբախտաբար միայն Պաշինյանով։ Այսօր մենք պայքարում ենք մեծ ծրագրի դեմ,
եւ այս ծրագրի զոհադառնում ոչ թե միայն հայացքը, բայց նաեւ հայացքի պատմական իրավունքները։ Դրա համար մենք պետք է միանանք, կիդակցենք բահի կարևորությունը եւ լրջությունը եւ գերգին անցնենք ազդակրական պայքարի ճակատային մղման։ Հնարավորություն ունենք դրան դա անելու համար, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հիմնականում այն թեզերն է գեներացնում, որ որևէ հնարավորություն Հայաստանը հայ ժողովուրդը այս պահին չունեն, միակ ճանապարհը Ադրբեջանի այդ որոշակի պայմանները կատարելն է, թեպետ ամբողջությամբ կատարվում են այդ պայմանները, եւ այդ ճանապարհով որևէ ձևով խաղաղություն հաստատելն է տարածաշրջանում ու փակել այս պատերազմական շղթան, պատերազմական էջը, այսինքն այն տրամադրություններն են գեներացնում, որ հայ ժողովուրդը փոխելու այս իրավիճակը որևէ հնարավորություն չունի, այդպես է թե իրականում կան հնարավորություններ։ Գիտեք, աշխարհական բոլոր փևերը միշտ հետաքրքրված են լինում, երբ կա պայքարող ուժ եւ պայքարող գող։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունները մշտապես իրանց ռետորիկի մեջ խոսում են ՀԲԳ-ի չգործության մասին։ Իրանք փորձում են այդպես ներգրավեն հարցերը, որ Հայաստանում ազերբայջանական զորքերը մտել են, Հայաստանի փանագը հայոց ինված ուժերը բաց է մի քանի թեփքերից լուրջ բادرացու են նողում այդ ուժերը դեմ եւ հույսով են որ օդարը ռուսը կազախը կամ ով որ գա աշխարհի մյուս ծայրը ապրող որի հետ մենք ունենք համացանակիր կքայը գրվի մեր դեղ այդպես չի աշխարհականությունը այդպես չի բادرացումը գերո կամ չեմ որ որոշումը եթե գա գամ Երևանի մեջ հաղթելու ինչպես որ մեր երեցնգերները մշտապես նկարագրում են որ այդ գամքը գա 90-ական թվականներում որ բոլորը իրանց հացից գոդրեն են ուղարկել են սիմվոլին բոլորը իրանց բենզինից վերցրեն ուղարկել են բանը եւ այլն եւ այլն եթե այդ գամքը գրգին թրսե որ Երևանում ես վստահ եմ որ մենք անգարելի նույնիսկ դրանք կարի դարձնանք Եվ ես բոլորի մեջ իշխանությունները ունեն մեծ ծրագրավորություն, մտնոլորտային երկին ալիքները մշտապես դրվում են իշխանությունների կողմից։ Եթե իշխանությունները մշտապես քարոզեն, որ մենք պիտի ապրենք սողացած իրավիճակում, եւ իրանց խաղաղապաշտական գեղձ ռոպագանդան պիտի մղեն առաջ, մենք դժպատաբար պիտի մնանք մշտապես քետնի սողացած վիճակում։ Այդպես չի, որ մարդկանց կարողանան իրան բարդատրել, հաղորդում բարդատրել հատկապես եւ ի վերջո փորձել վերադառնալ իրավունքներ։ Ճանապարհը պայքարի ճանապարհն է, ազգային ազգական պայքարի ճանապարհն է, որտեղ Սփյուռքը, Հայաստանը, իշխանությունները եւ նաեւ Արցախի իշխանությունների եւ պետությունը եւ ժողովուրդը ունեն էական դեղ եւ թեր։ Նման հայտարարությունները որակվում են որպես ռևանշիստական։ Գիտեք, եթե ռևանշիստական մոտեցումը դաներ քայքայման կարելի է խոսել դրա մասին, բայց այսօր MBC-ի բազմակարգական իրավիճակի դիմաց են կանգնած, ուր վրեժն ու արդարությունը մեկտեղվել են։ Այսօր բայկարը միավորում է վրեժը եւ արդարությունը։ Ուրեմն պետք է բայկարել, չպետք է վախենալ աշխարհական բևերների բիդագավորումներից։ Մենք պիտի գնանք առաջ, մենք գիտենք, որ ճանապարհը հեշտ չի լինելու, բայց պետք է հավատանք, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Եվ ես բոլոր մեր ընկերներին եւ մեր բոլոր ընկերներին ուզում եմ ընկերքին նշեցնել, որ մենք շիդակ եւ ճիշտ ճանապարհի վրա ենք։ Մենք այն ճանապարհի վրա ենք, որ մեր հերոսները Թաթուլ Գրբեյանը, Բեդոր Էվոնտյանը, Կարոտ Մկրտչյանը այդ ճանապարհով գնացին եւ հասան Քերակյուն Զուապերուչյան եւ մեզ շնորհեցին Արցախ։ Այսօր մեր սերունդը իր մեջ ամոթի այս խեղդի չսկացումը միայն կկարողանա վերացնել վրեժի, պայքարի եւ արդարության ճանապարհը բռնելով, որը բոլորը այսօր միավորվում են ազգային ազատագրական պայքարի նոր փուլ մտնելու իրավությամբ։ Ես հիմա այս իշխանությունների հայտարարությունները մեջ բերեմ, թե ինչ կասեն օրինակ այս դեպքում ձեզ։ Կասեն գնացել եք Փարիզում, ձեզ համար տակ տեղից նստած խոսում եք, այստեղ զինվորն է կրվում, այստեղ այս ծնողների երեխաներն են գնում զոհվում եւ այլն եւ այլն, ինչպես կարող եք նման հայտարարություններ անել, այդ ինչպես Լենա Նազարյանն էր ասել, այդում 18 տարեկան երեխաների կյանքերի հաշվին եք ուզում այդ ռևանշիզմը իրականացնել։ Թեպետ այդ ռևանշիզմն էլ այդ թեզը նետել են դաշտ, որպեսզի ցանկացած նմանատիպ հայտարարություն որակվի որպես
revanş։ Մեկ Ալիևն է այս թեզը գործածում, մեկ Հայաստանի իշխանությունները։ Իրականում դեսեք խաղաղությունը օսից չի գալու։ Քին վճարվելու է դրա համար, ոնց որ նախկինում վճարվել էր այդ քինը։ Այո, կարող է զոհեր լինեն։ Հավանական եւ ասեն փնականը, որ պատերազմների ժամանակ լինեն զոհեր, բայց ո՞րն է ավելի վտանգավոր եւ ո՞րն է ավելի քայքայիչ մեր ազգի համար։ Գնալ դեպի նոր ցեղասպանություն, որտեղ իրանք կարան մտնեն մեր լերները, մեր քյուղերը, մեր քաղաքները, սպանեն մեզ եւ մենք այդ մարդկանց ի վերջո գրգին հանցնենք իրանց, կամ մենք ի վերջո որտեղենք լուրջ կեցվածք եւ կիդակցենք բահի լրջությունը հավաքական իմաստով, վճարենք քին եւ դրանով ապահովենք մեր կոնե գրծեր սերունդների ապահովությունը, պարգավաճությունը եւ դեղմը եւ դեղմը իրանց կոնե երկրի իմաստով ապահովությունը։ Եթե այդ իրացությունը, եթե այդ կիդակցությունը մենք չունենանք, մշտապես Հայաստանը մնալու է ոտնադակ եւ ոտնահարման ենթակա։ Եվ ի դեպ այդ զոհերն էլ շարունակաբար լինում են 200-300 անընդհատ մինի պատերազմների են կականատես։ Այո, այո, դժպաս իրավիճակ է, որ այսօր դակավի մարդիկ չեն կարողանում դեսնել։ Դե ինչ կարելի ասել, եթե Նիկոլ Փաշինյան ամեն դեպի մեծ սուդերա ասում, որ գարելի չի, ասեն, որակել որպես սուտ, ասեն, սուտ չի էլ, ասեն, ամբողջովին երազանք։ Ես հիշում եմ ես Մարակային մի հատ հայտարարություն, որ Նիկոլ Փաշինյանը իր հրապարակային ժամանակ արել էր ասել, որ եթե ինձ ընտրեք, ես այնպիսի դպրոցներ կստեղծեմ Հայաստանում, որ ձեր երեխեքը ամեն օր ստանան մոտավորապես 2000 ευրո ամսավճար։ Եթե այդպիսի խոստումներ ես տալիս դու գյուղացիներին, որոնք իրանց օրվա հացի խնդիրը իրաց էական լուրջ խնդիրն է։ Դժպախտապար բոլորին մոլորացրել են, խապել են եւ հասրել են այստեղ։ Այո, քին վճարվելու է դրա համար, այո, սփյուրքը նաեւ պիտի իր այդ թասական գործունեությունից դուրս գա։ Այո, սփյուրքն էլ պետք է քինը վճարի Ղարաբաղի վերադերացման, վերազդակրման գործընթացի մեջ։ Ոնց որ նախկինում եղել է, այս անգամ էլ դարենի հոյի դաշնակցության, հայ հաղորդական դաշնակցության գավառների շարքերի մեջ կամ բարձրապես գամավորների շարքերում կամ բանակի շարքերում, այո, եղել են սփյուռքահայեր, որոնք հայտնվել են այդ ժագատներում եւ իրանց սխրակորզությամբ անմահացել են։ Այդպես եղել է նախկինում, այդպես եղել է 2020-ին եւ վստահ եմ, որ այդպես կլինի ապագայում։ Հնարավորություններ ունենք, այսինքն հաստատ հնարավորություններ ունենք, մենք պետք է ճիշտ կողմնորոշում որտեգրենք, մենք ունենք ռեգավարման եւ կողմնորոշման խնդիր։ Եթե մենք ունենանք կառավարություն, որ գործում է քիդագից եւ շիրագուճի վրա, ես վստահ եմ, որ մեր իրավունքների վերադերազման ճանապարհը կարելի է հեշտորեն վերանգնել եւ այդ ճանապարհը գրգին գնալ միասնական։ Քանի որ այս հարցը շատ է քննարկվում, դուք ինչպես եք գնահատում հայ-ֆրանսիական հարաբերությունները այս պահին, Նիկոլ Փաշինյանը ամեն կերպ փորձում է ցույց տալ, որ Մակրոնն իր մտերիմ ընկերն է, որևէ կերպ դայրականությանը համապատասխանում է ձեր դիտարկմամբ եւ արդյոք դա ազդում է հայ-ֆրանսիական հարաբերությունների վրա, եթե անգամ իրականություն է։ Գիտեք, վերջերս այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ երբեմն, երբեմն ֆրանսիացի կամ եվրոպացի իշխանավորների կամ ընդդրված մարդկանց հայտարարությունները շատ ավելի պրո Արցախ են հնչում, քան թե Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Դժպախտապար։ Վերջերս, երբ Փարիզի քաղաքապետուհին խոսեց Ադրբեջանի առազների մասին եւ քննարկվեց Ադրբեջանի առազները ֆրանսիական պետության թեմ, բոլորը դրանով զարմացան եւ խոսացին եւ Պաստորեն միան Հայաստանն է այսօր, որ ամեն կերպ փորձում է ծածկել Ադրբեջանի անմարդկային կորզնությունը, քաղաքացիության հանդեպ, քաղաքագրության հանդեպ թքած օրինալը, եւ այդպես Հայաստանը միայն արժեզուրգում է ինքնին։ Հավանաբար այս բոլորի հետև կան նաեւ աշխարհակայական բևեր, որոնք բարդացում են այսօրվա իշխանություններին հետևել MBC ճանապարհ, որ ամեն կերպ պետք է հեռանալ Ռուսաստանից։ Բարձ աշխարհակայական իրավիճակը, բարձ որբե վերնահաղթում ամենտեղ, Ֆրանսիա մեզ համար, այո, բարեկամ է, Ֆրանսիան ոչ էլ արի մեզ համար, լավ է, բայց մենք չէ պետք է ընկնենք ուրիշների մեծ և սև խաղերի մեջ, ոնց որ եղավ այդ երկրներում։ Մեր բնական դաշնակիցը մնում է Ռուսաստանը,
մեր բնական դժտանքներից զննում են նույն երկիները, որոնք շատը կրված են Հայաստանի գայունացման, փակվածման հերաներով։ Ֆրանսիան մեր բարեկամ երկիներից է հավաքվում, ստահաբար, եւ ինչ որ անում է լավ անում, բայց չպետք է մենք երազենք, որ ֆրանսիացիները զոհ կուղարկեն Գյումրիի բազալսային խաղալար, կամ ֆրանսիացիները զոհ կուղարկեն Նորարարսակի կուղարկեն Ղարաբաղի, Արցախի հաջորդ Գավսունիքի հաջորդ ադրալների համար։ Այո, եղել է թե որտեղ ֆրանսական զերծել Հայաստան, եւ դա մեծ մասամբ հայ կարուտի եւ հրապարակ տեսփանադան ջիկերի արդյունքը, որը էլի քնադելի է եւ ողջունում ենք այդ քայլը։ Բայց հաշիվները շատ ավելի մեծ են եւ 20-40-60 թեգուս զրահաբատված ինքնաշարժով չէ, որ պատերազմ կարող է հաղթել։ Անփոփելով մեր զրույցը, քանի որ ամանորի եւ Սուրբ Ծննդի տոներն են, ինչ ասելիք ունեք ժողովրդին, քանի որ նաեւ հնարավորություն չունեք այս պահին գնալու Հայաստան հանդիպելու ձեր ընկերների հետ, միգուցե ձեր գաղափարական ընկերներին։ Ես իմ գոչս գուզեմ անել ասելով, որ այո, օրերը բարդ են, այո, օրերը դժվար են, դժբախտաբար առաջ որ լավ լինեն, հավանաբար ավելի դժվար լինեն, իրանց գոչ եմ անում բինդ մնալ, ուժեղ մնալ, հավատալ, շարունակել հավատալ, շարունակել զոհաբերել, որովհետև մենք ես ինչ-որ հավատում ենք, ինչ-որ ապրում ենք, ինչ-որ անում ենք, հստակ մաքուր և անգերծ ծրագրի և նպատակի համար, նվիրումի համար։ Իրանք պիտի շարունակեն այդ ճանապարհով, Հայաստանի ժողովուրդը պիտի գա հավաքական կերակցության և նորօրյա զարթոնքը տեղի պիտի ունենա Նիկոլ Փաշինյանի և իր ամբողջ կառավարության հերացմամբ։ Ես այսքանն եմ մաղթում ժողովրդին, բինդը լանք, առողջ ըլլալը, նաև մեր բինդը ըլլալու և ուժեղը ըլլալու մեջագայանում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ, Ռազմիկ ջան։